Շարունակում ենք մեր եթերը հիշեցնելով, որ այսօր հոկտեմբերի 11-ն է, իսկ ամբողջ աշխարհում ընդունված է հոկտեմբերը համարել եւ նշել որպես կրծքագեղձի քաղցկեղի իրազեկման ամիս։ Այս թեմայի մասին առավել մանրամասն զրուցելու ենք մեր հյուրի հետ, մեր տաղավարում է Նաիրա Ջանոյանը, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության Ֆանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի դեղորայքային ուռուցքաբանության բաժանմունքի ղեկավարը, Բարի Լույս։ Բարի Լույս։ Բարի Լույս։ Բարի Լույս։ Պետք է անպայման հասկանանք, թե ինչպիսի դեր ունի հիվանդության վաղ հայտնաբերումը հետագա բուժման և մահացության նվազեցման համար։ Այո, շատ կարևոր դեր ունի և միանգամից ասեմ, հետագա մահացության նվազեցման տոկոսը կազմում է 30%։ Այսինքն, եթե բուժում ուռուցքը, չարարակ ուռուցքը կրծքագեղձի հայտնաբերվում է վաղ փուլերում, վաղ փուլերը համարում ենք առաջին և երկրորդ փուլը, իրենց և բուժումն է ավելի կարճատև, իրենց և վիրահատական ծավալն է ավելի փոքր ծավալով կարող է գնալ, և քիմիաթերապիայի կուրսերը և շարունակական հորմոնալ թերապիան կարող է ավելացվել, դա ապացուցված է, որ նվազեցնում է մահվան տոկոսը 30%-ով, կարծում եմ թիվը բավականին բարձր է և արդեն պատասխանում է ձեր հարցին, ինչ կարևորություն ունի վաղ փուլում հայտնաբերումը։ Հայտնաբերման վաղ փուլում փուլի համար մենք ունենք և մի քանի գործոն։ Դա, ինչպես ասեցիք, իրազեկման ամիսն է և կարծում եմ ոչ միայն հոկտեմբերը պետք է լինի, այլև ամբողջ տարին մարդիկ պետք է իրազեկված լինեն, ընդհանրապես ոչ միայն կրծքագեղձի քաղցկեղի մասին, այլ քաղցկեղի առաջացման հնարավորության մասին, և երբեմն կարելի ասել այս դարում մենք հայտնաբերում ենք կրծքագեղձի քաղցկեղը կամ բարձիթող վիճակում կամ քայքայված վիճակում, շատ տարօրինակ է լինում, որովհետև կարծում եմ գոնե վերջին մի քանի 5-10 տարին իրազեկումը գնում է, և ոչ մեկ, երբեմն մարդիկ այնպես զարմացած են նայում, հարցնում ես, իսկ ո՞նց եղավ, որ ձեր վերքը բացվեց, դե չգիտեմ, սպասեցի, սպասեցի։ Այսինքն դա արդեն իրազեկումը այստեղից է սկսվում, որ մի փոքրիկ բան շոշափելիս ինքնազննումը ևս մեկ նշանակություն ունի, այսինքն հատուկ պետք չէ սպասել 6 ամիս գնալ բժշկի, այլ ինքնուրույն հասկանալ, թե ինչ գոյացություններ կարող են առաջանալ։ Այո, ինքնազնուն կարող է ոչ մի բան չառաջանալ, այսինքն եթե դու, այսպես ասեմ, երիտասարդ տարիքից քո մարմինը ճանաչում ես և ինչ-որ մի բան հայտնվել է, դա պետք է հարց առաջացնել, իսկ սա ինչ է։ Անպայման չի, դա վատը լինի, կարող է նաև լավը լինել, բայց կարծում եմ հանգստանալու համար այդ վաղ բժշկի դիմելը նաև վաղ հայտնաբերման ինչ-որ մի տոկոս է կազմում։ Կարծում եմ նաև շատ մեծ նշանակություն ունի գենետիկական նախադրամադրվածությունը, այսինքն եթե ընտանիքում, դա անպայման չի, բուն մայրը լինի, տատիկը լինի, մորաքույր, հորաքույր, եթե դուք գիտեք ձեր ընտանիքում եղել են այդպիսի դեպքեր, դուք ավելի զգոն պետք է լինեք, քանի որ գենետիկ փոխանցումը ձեզ կարող է լինել, և մոտ 10% դեպքերում դա այդպես է լինում է։ Դրա համար, երբ որ գնում եք բժշկի, նաև դա պետք է ասել, որովհետև այնտեղ կան ուրիշ գենետիկական անալիզներ, որոնք ավելացնում ենք բուժումը ճիշտ պլանավորելու համար։ Մենք խոսում ենք կանխարգելման մասին, որի համար պետք է հետազոտությունը, իսկ հետազոտվելու համար պետք է իրազեկված լինել, և վերջին տարիներին կարծես այդ իրազեկման տարբեր նախագծեր, ակցիաներ շատ-շատ են դարձել, և արդյոք այս տարիների ընթացքում մարդկանց, ովքեր անկախ ամեն ինչից, գալիս են հետազոտվելու հստակ 6 ամիս կամ այլ ժամանակահատված իրենց համար ունենալով, նրանց թիվը ավելացել է։ Այս մեկ անգամ հիշեցնենք, թե քանի տարվա մեջ քանի անգամ պետք է գնալ և անցնել կրծքագեղձի հետազոտությունը։ Շատ լավ։ Տեսեք, իրազեկումը, այո, վերջին տարիներին շատ հաճախ է արվում, և հեռուստատեսությունով, և ռադիոյով, և պոլիկլինիկաներում, և սոցհարթակներում, այսինքն դա ինչ-որ նոր բան չի, և իրազեկումը բերում է նրան, որ ձեր հարցին, թե ինչքան ժամանակ պետք է հետազոտվել, նայած որ տարիքում եք գտնվում։ Այսինքն իրազեկման և հետազոտման մի միջոց է նաև սկրինինգային մեր շարժական մամոգրաֆը, որը արդեն մի քանի տարի է Հայաստանում կա, և
անվճար շրջելով մեր շրջաններում, ժամանակ բավականին երկար ժամանակ գտնվելով մեկ շրջանում, հետո մյուս շրջանում, անվճար հետազոտություններ է կազմակերպում, հստակ տրվում է տարիքային շեմը, ներկայումս շարժական մամոգրաֆը գտնվում է Գեղարքունիքի մարզում, Վարդենիս քաղաքում, մինչև հոկտեմբերի վերջ կգտնվի այնտեղ, և հստակ դրված է, որ 45-ից 68 տարեկան կանայք կարող են դիմել և անցնել այդ հետազոտությունը։ Հետազոտությունը անցկացնելուց հետո ըստ պատասխանի խորհուրդ է տրվում, եթե ինչ-որ կասկածելի բան կա, կարճաժամկետ հսկողություն, եթե ոչ մի խնդիր չկա, ուրեմն ավելի երկար, այսինքն մոտավորապես մեկ տարի անց, երկու տարի անց ամենաշատը։ Աշխարհում կա կարծիք, որ քաղցկեղը որպես հիվանդություն գնալով ավելի երիտասարդ է դառնում։ Եթե խոսենք կրծքագեղձի քաղցկեղի մասին, արդյոք տարիքային շեմը գնալով նվազում է և ավելի երիտասարդ տարիքում ավելի հաճախ են այս օրերին հանդիպում այդ հիվանդությունով բուժառուներ։ Գիտեք, այդ հարցը մի քիչ վիճելի է, քանի որ չենք կարող նշել, որ այո, շատ երիտասարդ տարիքում շատացել են դեպքերը։ Այո, կան։ Եվ շատ ցավալի է այդ դեպքում։ Այստեղ իրազեկման միջոց նաև ես շատ կուզեի, որ այդ հարցի վրա էլ ուշադրություն դարձնեն, ընտանիքի պլանավորման ժամանակ։ Քանի որ երբ որ կինը պատրաստվում է ամուսնանալ, կարծում եմ եւս մեկ անգամ հաճախել բժշկի, ստուգվել, դա շատ կարևոր է, որովհետեւ հետագա հղությունը, եթե դուք չիմանաք, որ ունեք արդեն իսկ քաղցկեղային օջախ ձեր օրգանիզմում, կարող է էլ ավելի արագ մեծացնել, այդ ուռուցքը զարգացնել, տարածվել։ Եվ ոչ միայն առաջի հղության ժամանակ, բնականաբար երկրորդ, երրորդ, դա շատ ճիշտ մոտեցում է, այսինքն ոնց որ ընտանիքի պլանավորումն է, այդպես էլ երեխայի պլանավորումը պետք է ճիշտ լինի։ Քանի որ երբ որ հղությունը զարգանում է, արդեն եւ ուռուցքային պրոցեսը կա, պետք է օգնել, մենք չենք կարող չօգնել հղիին, բայց կա ժամանակահատված, որի ժամանակ, եթե վիրահատությունը չի կարելի այդ ժամանակ անցկացնել, նույնպես առաջի եւ երկրորդ եռամսյակում հղիության չի կարելի քիմիոթերապիա անել, այսինքն մենք այդ ժամանակը բաց կթողնենք, կամ պետք է հղիության ընդհատում լինի, կամ եթե արդեն օրինակ 5-րդ ամսում է, մենք պետք է սպասենք, մինչ գա այն ժամանակը, երբ կարող ենք քիմիոթերապիա առաջարկենք։ Պետք է խնայենք մեր առողջությունը, յուրաքանչյուրս հոգտանելով առաջին հերթին մեր մարմնի, մեր հոգու մասին եւ որպեսզի հետագայում էլ մեր երկրում ծնվեն շատ առողջ բալիկներ։ Եվ չմոռանալ հետազոտվել։ Եվ համոզված եմ, որ այդ շարժական ավտոմեքենան շատ ավելի լավ պատկեր է այսօր ձեզ տալիս։ Շարժական ավտոմեքենան ոչ թե ավելի լավ պատկեր է տալիս, այլ տալիս է պատկեր այն կանայք, ովքեր չեն դիմում ուռուցքաբանության ազգային կենտրոն, այն բժշկական հաստատություններ, որտեղ կան մամոգրաֆներ, դա կարող են, հիմնականում Երևանում կա, եւ իրենց համար դա դժվար է գալ, հետազոտվել, ճանապարհի ծախսերը եւ այլն, այսինքն իրենք իրենց տանը նստած մեքենան գալիս է, ընդհանրապես պետք է գնան եւ հետազոտվեն։ Ասեմ, հավելեմ, որ երբեմն մեքենան գնում հասնում է, կանայք չեն դիմում, այսինքն դա էլ էր տարօրինակ, բայց տարիների ընթացքում այդ կարծրատիպը մի քանի խնդիր է իրեն հետևից վերում, այսինքն վախը, որ ինչ-որ մի բան կհայտնաբերվի։ Կարծում եմ այստեղ միանգամից պետք է բացատրել, որ ավելի լավ է հայտնաբերվի եւ շուտ լուծում տա։ Այո, մյուս տարբերակը, որ երբ որ հայտնաբերվում է ուռուցքային պրոցեսը վաղ փուլում եւ պետության ծանրաբեռնվածությունը եւ ընտանիքի ծանրաբեռնվածությունը ավելի հեշտ է լինում, այսինքն կարելի է ավելի քիչ գումար ծախսել։ Իրականում սա բավականին խորը թեմա է, որի մասին կարելի է շատ երկար ավելի զրուցել, բայց ցավոք մեր եթերաժամանակը սահմանափակ է, եւս մեկ անգամ խորհուրդ տանք բոլորին հետազոտվել ու պահպանել առողջությունը, հատկապես իրազեկված լինել այս ամիս եւ իրազեկել մեր շրջապատի մարդկանց։ Շնորհակալ ենք ձեզ անչափ։ Շնորհակալություն։ Իսկ մենք շարունակում ենք եթերը։